ein bisschen speziell ist, also Branche oder Lokales. Ես միշտ ուրախ եմ մտածելով, որ դա տրադիցիոնալ է, որ իսկ որ աղջիկն է, որքը դիս տված է, դա իմացականությունը չէ։ Իսկ դու միշտ լուրջ պիտով հաստատում ես այդ խոսքերը։ Խնդրում եմ միշտ իմանաս, որ բոլոր մարդկանցերի ծառ իմ հանդի համար, ինձ համար ամենակարևորը ձեր առողջությունն ու ներկայությունը մեկ է։ Իսկ ես երբեք սիրով մեր կողմից նվիրում եմ քեզ։ Yes, I'm coming, please, no help.